Բարև ձեզ, հայ ռադիոյի կոնդիշներ։ Այսօր մենք հայ հարցազրույց կունենանք հանրային առողջապահության կենտրոնի տնօրեն Տիգրան Եղոյանի հետ։ Ողջում եմ ձեզ, պարոն Եղոյան։ Շնորհակալ ենք, որ ընդունեցիք մեր առաջարկը։ Ես ուրախությամբ։ Միանգամից շնորհակալ, որ դուք պատերավար այցելում եք, հետաքրքրվում եք մեր աշխատանքով։ Կարծում եմ, որ մեր հասարակության հետաքրքիր է եւ կուզենամ տեղյակ լինել այն գործունեությունից, որը ծավալում է հանրային առողջապահության կենտրոնը։ Ունի երկու հիմնական խնդիր՝ դա էպիդեմիկ էպիդեմիոլոգական ծառայություններ, վակցինացիան, ամբողջ երեխաների, մեծերի, զանազան ինֆեկցիաների սպեց պատվաստումները, վակցինացիաները եւ սանիտարական ծառայություն, որի մեջ մտնում է մեր ամբողջ տերիտորիայի, համայնքի տերիտորիայի սանիտարական վիճակը, ինչ թերություններ սանիտարական տեսակետից կա, ինչ փոփոխությունները գործերը կատարվել, ինչ փոփոխությունները կատարվել, եւ վերջապես տարեստարի նախապես ասեմ, որ բարելավում կա այս աշխատանքի մեջ, ոչ թե մեր աշխատանքի ամբողջը, այլ շրջանի ողկացությունը և դրանից բախով մեր ծառայությունը։ Բացի քաղաքից նաև այցելեք ունենում գյուղերում և գյուղերում ևս անցկացում ես ուղումներ։ Այո, ուրեմն գյուղերում էլ և ուղղությամբ էլ էլի վակցինացիան բոլոր գյուղերում բժիշկ ուշ մեխանիզմով կատարվում է այս տարեկային ազգային ուղղացույցի համապատասխան մեկ տարեկան երեխեքին, երկուս, հինգ, այսպես, եթե անհրաժեշտ է մեծերին 60+ վակցինացիան ընդառվում, այդպես էլ սանիտարական հսկողությունը այդ համայնքի տերիտորիայում, ջրի վիճակը ինչպես է, փողոցների մաքրությունը, հետո ջրուղիների պատրաստած լինելը, էլի գիտեք, որ հսկայական փողոցներ ունեցել վերջի տարիները ասֆալտապատման հետ չակայացեցի գյուղ, որ անբարևոր կլինի։ Ընդհանրապես շատ անցումները, ջրողները, մեկ տեղ ուղղացությունը, կանալիզացիաները շատ կար, որ դուրս էր բերված խառնում էր այն ջրոցքի ջրերը։ Հիմա կարծես գրեթե ոչ մի, այդպես շատ, եթե մի բան լինի, անպայման ազգաբնակչությունը դերակատարում ենք, հետաքրքրվում ենք, տեղ կա 10 անգամ գնալուց է կարգավորվում, օրենքի մարդկանց էլ ենք դիմում, եթե կարիք եղել, եթե չէ, մենք քայլ առ քայլ առաջ ենք գնում ենք առաջ ու հույս ունեմ, որ էլ ավելի առաջ կգնանք։ Պարբերաբար այցելեք ունենում գյուղեր, արդյոք հանրային առողջապահության կենտրոնն ունի համապատասխան տրանսպորտ գյուղեր այցեր կատարելու համար եւ ինչ վիճակում է։ Ինչ ասեմ, ի պատիվ մեր շրջանի երկար տարիները մենք ունեցել ենք մեքենա, ծառայողական մեքենա, մեկ ճիշտ է հին է, հանկարծ կատարվի նորը լիներ կամ շատ մի քիչ ուղղակապես բարձրացվեր, բայց որ ասեմ, ուրիշ շրջանների համար մենք կարևոր ենք, որ ունենք մեր սեփական տեխնիկա, երբ ուզենք, որ ժամին ուզենք, եթե դեպքերը պատահեն, նույնիսկ գիշերային ժամերին գնացել, միացել մեր հանրային մնացած ծառայություններին, ինչպես ամբողջ շրջանի ռեգուլատորները, այնպես էլ մենք մեր ծառայության կազմով ներկայանալու կողմը ուղղակի կերպային համակի հոգսը։ Հրաշքներին համատանք, որ մի երեցիկ օր կլինի այդ բարեփոխումը ևս։ Ես բարեփոխ առաջ ասեմ, ես բարեփոխումների հետ ես հույս ունեմ, որ անպայման այդ մեքենայի հարցը շատ առավել նորանա, շատ մենք ավելի լավ կարողանանք ծառայել։ Ես առումով ես հուսադրված եմ, որովհետև տարեստարի և մեր աշխատավարձը, և մեր ընդհանուր հնարավորությունները նախկին թվերի համեմատելու չի։ Խոսենք մի փոքր թվերից և անդրադարձ կատարենք, այո։ Ես տարվա ամբողջ գումարը ես հատկած տրած 178,200 134,000 դա աշխատավարձ։ Մնացած այլ ծախսերը, այդ թվում են մեքենային վրա կատարված ծախսերը։ Եվ հեպատիտի համար է գումար հատկացվում։ Առանձին արդեն 5-րդ տարին է հեպատիտի համար 19,500
բան հետազոտման համար փող է հատկացրել գլոբալ ֆոնդի ծուցումով, մեր շրջանը լավագույն ծուցանիշն է, միշտ ընդհակառակ, ճիշտ ասած, այդ հատկացված գումարից կարող մի մաս չօգտագործենք, որտեղ տակավված են իրենք հետազոտման տեղով տեստերը, ինչքան են քանակով, ինչքան կատարենք, այդքան պետք է այդ գումարը ծածենք, եթե նրանք լրիվ հասցնեն մատակարարը, ունենային։ Իսկ եթե ավելցուկ եմ ունում այդ դեպքում ինչ է արվում, ինչ է արդեն այդ գումարը արդեն տնօրինում է մեր ֆինանսական բաժինը։ Շատ բարի։ Չեն կարող։ Խոսենք ինչ որ պետք է նա տվել արդեն տարվա։ Ամեն տարի այս տարվա մեջ գիտեմ նախատեսված է, թե ինչքան կստանանք, ինչքան կկատարենք, դա կախված է ասենք կենտրոնից։ Նրանք էլ էլի կախված է թե ինչքան կստանան։ Ավելացում 5000, 7000 պահանջարկենք ներկայացրել, ու շրջանի պետության համապատասխան իրենք տեղում թեստերը տալիս են մեզ օգտագործելու համար, նայած վերջի անգամ 1500 տվեց։ 2023-ի համեմատ 2024 թվականի բյուջեում ավելացումը նախատեսված է թե ոչ։ Այո, ինչպես գիտեք, միշտ է 10%-ով աշխատավարձը ավելանում է, այս տարի հատկացումները ավելի շատ են նախատեսված այդ մեքենայի համար, բենզինի համար, էլեկտրականության պենումին ճեղացնում, ասենք այս տարածքը յուրաքանչյուր բնակավարն է մեզ տրվող ավելացել է գումար, որ մենք մյուս տարվա համեմատ, նախորդ տարվա համեմատ ավելի շատ ծախսենք։ Այդ որպես հանրային առողջապահության կենտրոնի ղեկավար կցանկանայի ձեր կոչն անել հասարակությանը, որը հենց ձեր ոլորտի մեջ է մտնում, ձեզ է վերաբերվում, ձեզ է պատկանում, ինչպես անել, որպեսի հնարավորության սահմանում բարեկեցիկ դառնա իրենց կյանքը և կենցաղը, մաքրությունը, առողջությունը, որ անդրադարձ ունի մարդու կյանքի որակի վրա։ Ժողովուրդ ջան, մի բան ասեմ, համեմատ ենք նախորդ տարիներին, 2006 թվականից սկսել եմ, ինչ տեսք ունես համատարական առումով մեր շրջանը և համայնքը, գյուղերը, դա համեմատելու բան չէ, և ասֆալտի առումով, և ճարագետերի առումով, և այսօր մենք գյուղ չունենք, որ համարյա վայնոյ բան չունենք, ջերի մատակարարման, ճիշտ է, կա որակական խնդիր, կա քանակական խնդիր, տարբեր գյուղ, գյուղ կա, որ իր հետ կծից օգտվում է, չնայած ես կցանկանայի ասել, որ ավելի լավ է մեկ տեղից օգտվեմ, որովհետև կողքից բերվածները հենց կողքը այնտեղ չի լինի, փոքր-փոքր ասենք աղբյուրներից օգտվում են, կարող է այնտեղ վարակ անցնի և ձևափոխվի ավելի մեծ բասեին, որտեղ նույն գիծն է տանը մեջ մտնում, կա այնտեղ տեխնոլոգիական խնդիրներ, հասկայական փոփոխություն, որ ինչ է կարող, կամ մեր տեսքը, էսթետիկական կողմը շրջանի։ Իսկ արդյոք հասարակությունը բարեխիղճ է վերաբերվում այն ամենի հանդեպ, ինչ ունի։ Առաջվա ամենը։ Ընդհանուր առումով։ Չէ, նախկինում եթե մի բան որելն է, անպայման պետի կան հնանալ կամ վերջանալ։ Իսկ հիմա ես երկու այգինը շատ հաճախակի մանում կապես և առաջության համար բոլորիներ ցանկանում են տոտերան, հետաքրքրում են քայլերով, Հայաստանում առաջ ապրելակերպեն հետևելով, մենք հսկայական փոփոխություն ունենք։ Իմ կարծիքով այս շրջանը մնացել է կելոր լճի հարցով շրջակայքը, որը կարելի է ևս վերածել այն հասարակության։ Այնտեղ պլանավորված է, գիտեմ կլինի, մի քիչ էլ խնդիր ունենք այս ակրիչայի հետ կապված, բայց այս փոփոխությունները, որ համեմատում եմ ես տարիներին, տեղամաս կար, որ մեր խոսքով ասեմ, որպեսի հեշտ էլ է պատկերում, Չեպլինգի համար տրակտորները կայնել են 4 օր, որ այդ տեղամասի աղբը հավաք են տան, իսկ խանջանի գնացող աչինց, հիշում եմ, չէ, այնա պատկերացնում եք այդ շենքերը, որ հրաշ կարոցում են, ամեն մարդը համար հասկանալու չէ, դա իմ կարծիքով նախկինում ինձ թվում էր, որ այդտեղ մաքրել հնարավոր չէ, բայց մարդը կարոցեց հրաշ և հասկայական աղբատեղին ինչ տարավ, ես զարմացել եմ, չէի աղբատում, երբ որ էլ չեն լեսնի, կար ժամանակ, որ ոչ միան մեկենաներից անում պակետներն ենք, այլ ուղղակի դարակտորով կամ ուրիշ տեխնիկայով տարարվում էին մեր։ Մեր կենտրոնական ապտեկայի հետևում, հերթուրավոր դարակտորը մտավ այդ
ցեխանոց էր այդ ցեխաջրերի մեջ ու օֆշոր դուրս եկավ, թաղվում էր արդեն, այդպես է անդարելի վիճակ էր։ Այն էլ կենտրոնական հատվածում, այսօր կենտրոնական հատվածներում նման ինչ էր այն ժամանակ, երբ ախորկալակում ՓԴ էին պատրաստում ծեմերվա համար շենքերի ետևում, իսկ մեր մոտ կենտրոնական ապտեկայի մոտ ուրեմն ասմա պատկերացնում չէ, մեկը այդպես արեց, գնացինք մեր հետ ղեկավարությունը եւ զարմացած, հիմի այդպեսի բան չկա, մարդիկ իրենք իրենց վերահսկում են, որ չեղավ քո տան կողմից եկած աղբաճուրը, եկավ իմ մոտից եւ այդպես խնդիրներ անցատարել։ Շատ շատ բարեփոխվել է եւ շատ լավ դրամադրվել է։ Ուրիշ տեղ մի քիչ հեռու չեմ ուզում անում տալ, մեծ քաղաքի մոտիկ շատ հաճելի պրազնիկ է, ուրախություն է գյուղի համար, երբ որ մեքենան աղբադար մեքենան գալիս է, ցելաֆրոնը ինչ ու ասես դեցում, բայց մեր մոտ հանգստանալու կոտուներում նույնիսկ աղբարգյոները դրված և հավաքվում է, հետևողականները հետևում է, այս տեսակետից լավ է անելու բանկա, մենակ խնդիրն է, որ մենք պահպանենք, կենտրոնական որնակ այգում դեռ հրաշքատարվեց, ինչ էլ ինչ տարավ, բայց ասենք ձեզ, մեկ նստարան, նաև ոչնչացրին, դեռ փոխը բալի, դրված է, մյուսներն էլ երևի մի 5-6 հատ փետեր է գնացել այն բան, էլի անմիջական ուրեմն վերական մի շաբաթ հետևությունն էլ, հետևողականությունն էլ էլի պատմված է, ինչքան հաճելի է, երբ որ ասենք հիվանդ մարդու համար, թեկուզ առողջի, թեկուզ հյուրի համար այդ այգում մանգաս, տեսարժան պայմանները քաղաքի իհարկե տեսնում ենք, արդյոք տեսանք, որ Հայոց կարտոզի մոտ հրաշք կա, գնացինք բան չկա, եկան ծառապատիկ, մնում է այս ամենը հասարակությունը պահպանի և խնայի, ասեմ դրա մեջ էլ փոփոխություններ կա, հիմա երբեք մարդ չես տեսնի համարյա, որ աղբար բերի մեքենա բանդի կողքը աղբարը գրել, եթե ելնել ես նկատել եմ մեծահասակ մարդիկ դիտողությունը, տղա ջան բաբերոզը քաշեցի, գցի ընդեղ ուտեղ պետք է, առաջ այդպես չէր։ Շնորհակալ եմ այս հարցերին պատասխանելու համար, ևս թերևս վերջին հարցը, որ դեպքում հասարակություն այն անձիկ, ովքեր չգիտեն տվյալ հարցերով ում դիմեն, մտնում է ձեր իրավասությունների մեջ, երբ կարող են դիմել հանրային առողջապահության կենտրոնին, որ հարցերի դեպքում։ Այս միշտ դրված է, որ ժամին ուզեմ, ես միշտ ասում եմ, այս հեռախոսներով երբ զանգեմ, աշխատանքային օրը գիշերը կապ չունենք, հարցերին պատասխանենք, երբ հեռախոս պետական մենակ կա, տեղական հեռախոս կա, սանիտարական առումով կարող են դիմել, էպիդեմիոլոգական առումով կարող են դիմել, ջերի հետ կապված խնդիրները, գոյուների հետ կապված խնդիրներ, հարևանահարևանի հետ հարցեր ունեն սանիտարական առումով, էլի կարող ենք միջնորդել, բացատրել, համարյա միշտ մեդիայի հետ անվտանգության օրինակ հիմա ամենով հիշում եմ, կա մի խնդիր, դեպի խնդրի գնացությունը, ուղղակի չենք հասցրել, որ երկու ծառայությունից մի անգամից գնամ եւ մարդու պատկերացնենք, եղել է 10 անգամ գնացել ենք հեշտ է, օրգանին ենք դեմը հատկած չի եղել, եկել է մեզ հետ, մենք կարողացել ենք հաշտեցնել, կարողացել ենք այդ հարցին լուծում տալ, ճիշտ է, ցիվիլն է ամենավերջին մակարդակով, չէ, գիտենք, մենք գիտենք, որ եթե կա ջուր, բանդիկներ եւ այլն, պետք է լինի գոյուղի, դե թերևս մեծ քաղաքներում 100% չի արված, բայց մենք շատ տեղերում պնդում ենք, կանոն է այսպես, ունեք տարածություն, ձեր տարածության մեջ, հարևանիցդ ավելի հեռու, քան քո շենքին, պետք է ունենաս ջուրը հավաքելու տեղ, համապատասխան կանոններով, նորմատիվներով, պետք է այնտեղ հավաքվի, որպեսզի բետոնի դեղ այլ տեխնիկական միջոցները կա, որպես ինչ տարածքի, մի տարածքից մյուսը կամ բարձր տեղից ցածր տեղը գնա, ես կանոնները պահպանելով ամեն մարդ իր երկրում պետք է ունենա այդ հավաքման տեղը,
այսքան առաջ եմ կարող օգտվել։ Իսկ մնացածներ դեր են փոփոխություններ կար Երևանյան փողոցի վրա կար կենտրոնական մասում կար, դրանք բոլորին վերացան։ Կա խնդիրներ բանի հետ կապված գոյուղների, ասենք կան ջերմ ուղիների, ջերատար, ջերաբեր, բանը տարիքային առումով։ Դա էլ ես չեմ վերջի 10 տարով, մեզ չգիտեմ, մի տարով որ հետ ուղությամբ նորացումներ չեն լի։ Նախատեսվում է իրականում ջրագծերի նորացում ամբողջովին փոխարինում, հուսանք որ չի ուշանա։ Ես գիտեմ որ չի ուշանա։ Հա, ես կան տարի տեսնում ենք։ Ես ձեզ ասեցի մի հատվածում 4 օր երկու տեխնիկա աղբակերեցի։ Հիմա այդպես բան կա, չէ՞։ Դե ինչ գնում ենք դեպի առաջ, ծաղկունք ապրում, հա, այսպես նկարագրենք մեր քաղաքը։ Այդ ժամանակներում մեծ մարդիկ, մեր ծնողները, պապիկները ասում են աշխարհին թող խաղաղություն լինի։ Մերելի գենոցների մեջ ասում են։ Հիմա մենք էլ հասկացանք, որ աշխարհը խաղաղությունից շատ բան է կախված։ Մեր շրջանի բարեկեցությունը, բարեփոխությունները զարգանում են։ Եթե այդպես մի կյանք էլ ապրենք, երեք կանես եղած փոփոխությունը, նրանք 5-6 վերացնեն։ Շատ լավ ընթացք է, շատ լավ դիմեն ունիսկ և շատ լավ հոգատություն է։ Ես չեմ հիշում որևիցե հարց մերիային, դեպուտատին, կանուրջներին դիմելով, որոնք որ այդ ծառայությունները վարում են, որ մենք չստանանք պատասխան։ Այդ թվում նաև մեքենայի առումով հիշեցիք, որ ես պահանջում եմ, կարծում եմ կլուծվի, թե ես չգիտեմ, բայց որ օրինակ ասեմ էլի, նախորդ տարվա համեմատ անցյալ տարի ավելի շատ գումար դրամատրվեց։ Մեքենան աշխատում է տեսակետ ավելի պատրաստել։ Այս տարի նախատեսվում է ավելի շատ։ Եթե մի արը կատարվի, որ միանգամից է լինի, դա գիտեք, որ մեկ տասնյակ, այս մեքենան 22 տարեկան է։ Թոշակի ժամանակ։ Հա, այդպես որ լինի, ինչքան մենք շահած կլինենք, կարծում եմ դա հնարավորությունների հետ է կապված։ Այն վերջերը դասեցինք մեկ ամբողջ շրջանով ակտիվով զեկուցումը մերի մեր Մուսոյանի։ Ինչ հսկայական գումարի առումով փոփոխություն է կրել։ Չկա այդպես գյուղ, էլ մի գյուղ է մնացել։ Քաղաքում չկա անկյուն, որ ասված չէ։ Չկա անկյուն, որ ջերի հարցը կարող է 100%-անում չէ, բայց դուք չէ։ Պատկերացնենք։ Բարև եմ լսել, որ վերելիս ներքև ջերի հոսքով պետք է ջրագծերը ավելանան, փոխվեն, նորանան։ Դա էլ այդպես տեսել եմ, գիտեմ, որ կլինի շատ լավ կլինի բոլորի համար։ Ամեն դեպքում ինչ բարեփոխություն արվում է, դա արվում է իշխան ժողովրդի, իշխան հանրության, թող լինեն միայն դրական փոփոխություններ։ Մի քանի օր առաջ հոսանք չկար, չէ, ինչքան դժվար է, իսկ առաջ 18 օր չեմ ուզում, 8-ը թվին, 18 օր բաբշե շրջանում հոսանք չեղավ, 4 օր հիվանդանոցում հոսանք չեղավ, բաբշե։ Բարդացնում է և հասարակության, և առավել ևս աշխատանք ծառայություն մատուցողների գործը։ Ոգևես ինչքան մարդիկ լավ են դրան, այդ երկու օր առաջ որա մարդիկ աշխատեցին և վերակրում։ Մենք գիտենք, որ մեր դաժան երկրում այդքան ես չի այդ գործերը կազմակերպել։ Ես հույսով, հավատով և կարևորը խաչով գնանք առաջ։ Շնորհակալ ենք Արգելի ռադիոյի ընդդիրներ, հիշեցնեմ, որ այսօր հարցազրույց ունեինք հանրային առողջապահության կենտրոնի տնօրեն Տիգրան Եղոյանի հետ։ Ստեսություն։